Բարի երեկո, եթերում շաբաթվա տեսությունն է, տաղավարում աշխատում է Աննա Սահակյանը, և ես ձեզ կներկայացնեմ շաբաթվա իրադարձությունները։ Հունվարի 1-ից կառավարության որոշման համաձայն հայտարարվեց գարնանային զորակոչ։ Նոր որոշումը բնակիչներին հասցնելու և զինվորական ծառայությանն օգնելու նպատակով փողգամգեբելի Ալեքսանդր Միքելազեն անցկացրեց ժողով, որտեղ ներկա գտնվեցին գյուղական բոլոր լիազորները և մանրամասն ծանոթացան հարցի էությանը։ Ընդամենը մի քանի օր առաջ մենք տեղեկացրեցինք այն մասին, որ երկրի կառավարության և պաշտպանության նախարարության որոշմամբ սույն թվականի փետրվարի 1-ից սկսվել է գարնանային զորակոչը։ Այս հարցի հիման վրա այսօր վարչության շենքում փողգամգեբելի Ալեքսանդր Միքելազեն անցկացրեց հանդիպում գյուղական համայնքի լիազորների և զինվորական ծառայության պետ Նաիրի Մանուկյանի հետ։ В других местах тоже говорят, почему тот служит, тот не служит, почему там открыли. Я говорю, слушайте, первый поток, хосинг ты, лизу ты гадись. Эс поток инкештайн таган, мегар поток это кумачили. Գարնանային զորակոչը, որում նախատեսված են 18-ից 27 տարեկան երիտասարդները, զինկոմիսարիատի կողմից կստանան ծանուցագիր ընթացքում ծառայության մեկնելու համար։ Եվ որպեսզի այս գործընթացը լինի հեշտ և խուսափեն ամեն տեսակի պատժամիջոցներից, զինկոմի աշխատակիցներին կաջակցեն ինչպես գամգեոբայի աշխատակազմը, այնպես էլ ներքին օրգանի աշխատակիցները։ Այդ մասին տեղեկացրեց Ալեքսանդր Միքելազը։ У нас осенью не призывались призывники, сейчас и осенний призыв, и летний призыв будет все вместе. Были сельские представители, которые должны помогать нашего военкома, что без главной боли все этот процесс произошел, чтобы не включилась туда полиция, милиция, чтобы никому не штрафовали, не арестовали. Мы попросили уполномоченных, что поддержали военкома, что объяснили людям, что это надо, служить надо за родину обязательно, и это благородное дело очень. И все готовы, обязательно поможем, на любом службе мы поможем, чтобы в нашем районе было хорошо, чтобы все без головной боли пошло в любое дело. Нашему призывнику это все дает, что они заинтересованы, у них есть возможность и приехать домой, и чтобы деньги не тратить, создаются условия, чтобы нормально служили люди. И побывали домой, и побывали на службе, и везде, чтобы у них было хорошо и отлично. Հուսանք, որ մեր երիտասարդները ոչ թե ստիպողաբար կմեկնեն ծառայության, այլ կամովի։ Չէ՞ որ Վրաստանի բանակը նրանց տալիս այդքան մեծ հնարավորություններ իրենց ծառայությունը հանգիստ ու լավ անցկացնելու համար։ Համոզված եմ, որ մյուս երկրների երիտասարդները կերազային ծառայել նման բանակում, ինչպիսինն է Վրաստանինը։ Մինոց Մինդայի և Ախալ քաղաքի շրջանից Վրաստանի մեծամասնական և համամասնական պատգամավորները հանդիպում անցկացրեցին ինչպես Մինոց Մինդայում, այնպես էլ Ախալ քաղաքում։ Ախալ քաղաքում հանդիպման ժամանակ 20 գյուղերի ներկայացուցիչներ հանդես եկան գյուղական խնդիրներով։ Որոշ վայրերում առկա է խմելու ջրի խնդիրը, մի քանի գյուղերում չկա ճանապարհ, առկա են նաև այլ կենցաղային հիմնախնդիրներ։ Երեք ախալքալակի գամգեոբայի շենքում անցկացվեց աշխատանքային հանդիպում մեծամասնական և համամասնական պատգամավորների և մունիցիպալիտետի հանրային ծառայողների հետ։ Մինչ սկսվել է շրջանին վերաբերվող խնդիրների քննարկումը, պատգամավորները և վերադասմարմինները հանդիպում ունեցան տարածաշրջանային խմելու ջրի ջրամատակարարման ցանցի նորանշանակ ղեկավարի հետ, որի ընթացքում քննարկվեցին այն լուրջ խնդիրների մասին, որոնք առ այսօրս անհանգստության տեղիք են տալիս երկու շրջանների բնակիչներին։ Это я могу сказать, что мы, например, у нас 64 деревень, в основном вы очень активно работаете с городом, где в основном сумма собирается. А на эти 64 деревни, как бы, когда у нас очень аварии эти, не так очень быстро реагируют. Как бы они, вы не считаете, что это ваш баланс, мы тоже на этого обслуживания не имеем местного самоуправления. Поэтому бывает проблема, мы сейчас, если начнем деревенских сейчас спрашивать, каждый про эту воду начнет. Где-то крант нехорошо открыли, где-то авария не очень быстро реагирует. Поэтому, если можно это укомплектовать, или чтобы вы взяли все это на баланс, если по возможности это можно. И новые штаты, я не знаю, я думаю, штатов тоже у вас очень много. Ինչպես դուք տեսյակ եք, արդեն մեր մեծամասնական պատգամավորը Հենզել Մկոյանը, նաև համամասնական պատգամավորը Սամվել Մանուկյանը,
մեր տեղական իշխանությունների հետ համամտ, ինչպես շրջանային վարչության ղեկավարի, Սագրեբլոյի պատգամավորների եւ ղեկավարների հետ միասին մենք նման ձևաչափ ենք մտածել, որպեսզի հանդիպենք մեր տեղական մարմինների հետ եւ պատգամավորների եւ լիազորների եւ գյուղապետների ու մասնակիցների հետ։ Այսօր 7-ը գյուղի մասնակիցների հետ ենք հանդիպել, ինչպես նաեւ պատգամավորների, լսել ենք նրանց այն անհապաղ հուզող հարցերը, որոնք կան յուրաքանչյուր գյուղում, յուրաքանչյուր տարածքում։ Իհարկե, խնդիրները շատ են այսօրվա դրությամբ, եւ մենք առաջնահերթությունը պետք է տանք անպայման առաջերթին խմելու ջրագծերի վերանորոգման կամ անցկացման։ Երկրորդը դա ճանապարհների վերանորոգումը եւ մնացած հարցերը։ Այնպես որ մենք լսել ենք բոլորի դիտողությունները, առաջարկությունները, գրառում ենք կատարում եւ առաջկայում մոտ ժամանակներս մեր բյուջեի հնարավորության սահմաններում պետք է այդ հարցերին լուծում տանք։ Նաեւ ցանկալի է, որ մեր պատգամավորները լսում են նաեւ համապատասխան յուղերի խնդիրները, որպեսզի այս խնդիրները ներկայացնեն համապատասխան նախարարություններին, կառավարությանը, որովհետեւ լսելով այս խնդիրների մասին բավականին մեծ գումար է պահանջվում, որպեսզի լրացուցիչ կենտրոնական բյուջեից գումար հատկացվի այս խնդիրներ լուծելու համար։ Ողջունելի եւ հաճելի իհարկե, եթե մենք սայլը դեգի շարժենք։ Գիտեք ինչ, նաեւ այստեղ մենք մեր մեղավորություն ունենք, եթե կարելի անգեղծանալ, տեղական իշխանությունները, որովհետեւ գիտեք հիմա տենդերը հայտարարում նման աշխատանքները կատարելու համար, այնուհետև ստեղծված է շրջանային վարչությունում համապատասխան հանձնաժողով, եւ պետք է մենք ուշադիր լինենք առաջերթին բոլոր աշխատանքների, բայց խմելու ճարագեզի համար դա բարդաթիր է։ Նաեւ այստեղ մենք ունենք մեր թերությունը, որ այնքան էլ մենք շատ ուշադրություն չենք դարձրել եւ որոշ տեղեր նաեւ աշխատողություն ենք կատարել այս աշխատանքների վերաբերյալ։ Բացի դրանից նաեւ կա, քանի որ մեր մոտ սուկ ծմեր է, մենք չենք պլանավորել որոշ նաեւ այս ծմերային պայմանները, որ եթե կվերջացնենք այդ աշխատանքները նոյեմբեր ամսին, բայց այս տարի ցավոք սրտի հոկտեմբերի վերջերին արդեն խիստ ծմերային պայմաններ, նաեւ այդ հանգամանքները կան։ Իհարկե, մենք հենց այս հանդիպումների արդյունքներում նաեւ պետք է զգուշացվեն մեր շրջանային վարչության համապատասխան ծառայությունների ղեկավարները, որպեսզի նման թյուրիմացություն չլինի, որովհետև սա մեր ժողովրդի խնդիրն է, մեր խնդիրն է, բոլորիս խնդիրն է, պետք է համատեղ ուժերով այս խնդիրները հնարավորության սահմաններում դրական եւ լավ լուծում տանք։ Նմանատիպ աշխատանքային հանդիպումներ պատգամավորները նախատեսում են անցկացնել հաճախակի, որպիսի ավելի քաջատեղյակ լինել մունիցիպալիտետում արկա հիմնահարցերի մասին։ Ախալքալակում սա երկրորդ հանդիպումներ, մենք ցանկամա որոշել ենք, որ քանի որ ախալքալակը մի քիչ շրջանային վեզ գյուղերը շատ են, որոշել ենք ուրեմն հանդիպել 20-20 գյուղ, ավել կանչենք, որպեսի խոսակցությունը ճիշտ լինի ու ուրեմն ամեն հարցը մենք ուշադրությամբ լսենք։ Ինչ հիմնական ժողովրդին հետաքրքրում է, ինչպես մեր ջրի հարցը, շատ գյուղեր ասենք փողը տված է, բայց ջուրը չի հոսում, ճանապարհների հարցը, գիշերային լուսավորության հարցը, հիմնական ասենք կան, որ ուժ աշխատողների կարիք կա, մանկավարժների կարիք կա, մենք բոլորին լսեցինք, որովհետև այսօր 20-ից ավելի գյուղեր կային ներգար, որոնք բոլորը գերի առնվեց, ու այն առաջի հանդիպում, որ եղել էր հունվարի 30-ին այդ աշխատանքների համար, ես գրավոր այսօր ստացել եմ, թե ինչ աշխատանքներ կարող ենք կատարել 17 թվականին ու ինչ գումարներ կարող ենք նախատեսնել, ուրեմն նույնն էլ այսօրվա հանդիպման համար, բոլորը գրի առնվում ու արդեն համապատասխան սուժբաները այսօրվանից կաշխատեն ու մի շաբաթ հետո կնայենք, որ աշխատանքները, որ առաջի հերթին էր պետք, անպայման որ այս տարի 17 թվականին մենք կադարենք։ Հիմնական մեր ուրեմն այսօրվա հանդիպումը նաև որ կոնկրետ մենք գիտենանք, թե գյուղերում ինչ աշխատանքներ են առաջնահերթ, որ դրանք կադարվեն։ Իսկ դրանից հետո մայիս-հունիս ամիսներին մենք կշրջագայենք գյուղերը, որպեսզի ժողովրդին ներգրավենք, թե ինչ աշխատանքներ են կատարում,
կարող է ժողովրդի կողմից էլ կան ինչ-որ առաջարկություններ, որ դրանք էլ կարելի առնենք, որպեսզի 17 թվականին այդ աշխատանքները ճիշտ կատարվեն, որովհետև այսօր մենք արդեն երկրորդ, երրորդ անգամ է համոզվում ենք, որ շատ աշխատանքներ կատարվել են, գումարը ծախսվել է, բայց ասենք կոնկրետ այդ աշխատանքը միացել է թերի։ Ուրեմն նա նոր նշանակված ղեկավար է, ուրեմն հանդիպանք նրա հետ հիմնական, թե ինչպիսի պրոբլեմներ կա գյուղերում, քաղաքում, ուրեմն նա ասաց, որ պատրաստ է յուրաքանչյուր օր, եթե պետք է նա ժամուկեսից հետո կլինի մեր կողքը, թե գյուղում, թե քաղաքում, բոլոր պրոբլեմները որոշելու, ասենք կան շատ գյուղեր, որտեղ պետք է նախագծվի ուրեմն նոր ճրագից, հադուկ մասնագետներ են պետք, որովհետև մեր մոտ չկան այդպիսի մասնագետներ, Նինոս Մինդայում և Ախալքալագում, նա ասեց, որ նա կոգնի կամ Ախացխայից կամ Թբիլիսից, բերի, որպեսի ասենք այդ ճերի, որ ուրեմն աշխատանքները դե կատարվի, կոնկրետ նայեն այդ գումարը ծախսելուց հետո այդ դուրը կհոսի, թե չէ, ինչպես մեր մոտ, օրինակ, վերջերս տեսակ չես, հատկայում ինչքան եղավ, որ փողը տալիս ենք, բայց ջուրը չի հոսում, որովհետև ասում են ջուր գա, բայց դուրս է գալիս, որ այսօր այդտեղ ջուր չկա։ Ուրեմն նա խոս տվեց, որ այդ հարցը անպայման կլուծի, բացի դրանից մենք խնդրեցինք, որ նա համապատասխան մասնագետներ տա, որ այդ ջուրը ստուգեն, լաբորատոր աշխատողներ, ու միշտ ջուրը ստուգեն, թե ջրի մակրությանը ստուգելու համար։ Մենք անպայման այդ մասնագետներին կդանք, նրանք գծերի կտանեն, կպատրաստեն Թբիլիսիում, այդ աշխատողները մենք կմնանք։ Մյուս հարցը, կոնկրետ ծրագրեր կան pedagogan, ուրեմն նա ասաց, որ ուզում եմ ձեզ հետ համագործակցեմ, որպեսզի այդ աշխատանքները կատարվեն։ Դե մենակ այդ իմ ուզելովը չի, բաբշե, ուրեմն մեծամասնական պատգամավորը մեր համանդրության մեջ էլ է գրած, որ իրավունք ունի վերեսկելու, ուրեմն տեղական ինքնակառավարման մարմիններին, Սակրեբուլոյին, Գամգեոբային նրանց կատարած աշխատանքները, ես գտնում եմ, որ դա հիմնական այդ ինձ վերաբերվում է, բայց իսկապես ես 17 տարին, քանի որ 7 գյուղի անուն տվին, ես 7 գյուղն էլ տեսա, որ ճրագեծերի աշխատանքները կատարվե, ու ոչ մի գյուղը Ախալքալագի, ես կարող եմ անուններով ասել, ջուր չի հոսում, այն ժամանակ իհարկե ես ուզում եմ, որ այդ աշխատանքներին ես վերահսկեմ, նայեմ, թե պատճառն ինչ է, ու մենք ուզում ենք անպայման այդ շինարարներն էլ կանչենք, նրանց հետ խոսենք, թե ինչի համար է փողը ծախսվել, այլ առաջին է մի գյուղ չէ, երկու գյուղ չէ, երեք գյուղ չէ, բոլոր գյուղերը ուրեմն ջերը չի հոսում։ Վերջում մեծ այդ հարցազրույցում խորհրդարանի պատգամավորը իր խոսքում նշեց. Ցանկանում եմ, որ այսօրվա հանդիպան ավարտին յուրաքանչյուրս միմյանցից բաժանվենք այն զգացումով, որ մենք հաստատ կարող ենք կառուցել եւ ապրել մեր շրջանում, որովհետեւ ես դրանում ավելի քան համոզված եմ։ Ուղղակի պետք է յուրաքանչյուրս մեր ուժը, մեր կարողությունն ու առավելությունները գնահատենք ճիշտ եւ քայլ առ քայլ շարժվենք առաջ։ Նինոս Մինդայի քաղաքակիր տեսքը առաջին հերթին երևում է փողոցների մաքրությունից, սակայն կոմունալ-ծառայության երկու աղպատար մեքենաները իզորու չեն կատարել լիարժեք աշխատանք, այդ իսկ պատճառով էլ շրջանի ղեկավարների նախաձեռնությամբ օրերս Նինոս Մինդա բերվեց նոր աղպատար մեքենա, իսկ մոտ օրերս ևս մեկ մեքենա եւ աղպատարներ կրկին կստանանք։ Սա մեքենա երբ կլինի ախաբար իսկ Նինոս Մինդայի մունիցիպալիտետը ստացավ նոր աղպատար մեքենա։ Աղպատարերի ու աղպամանների անհրաժեշտության հարցը բավականին երկար ժամանակ է կար։ Խոսում էր նաև այն մասին, որ հատկացված է գումարը շուտով կոմունալ-ծառայության առջև ծառացած այդ խնդիրը կլուծվի։ Հարցն իրոք կար ժամանակում կարգավորվեց։ Նոր աղպատարն արդեն շրջանում է մնում է սպասել մյուս մեքենայի ու աղպամանների ստացմանը, որից հետո կոմունալ-ծառայությունը իր գործն ավելի լավ կկարողանա կատարել։ Ուներ արդյոք նոր մեքենայի կարիք կոմունալ ծառայությունը, հարցով մոտեցանք մեզ Մնացականյանին։ Ծառայության պետից ստացած պատասխանին մենք սպասում էինք մեքենայի անհրաժեշտություն կար, այն էլ ինչպես կար։ Երկու հատ ունենք, մեկը շատ հին է, վաղուց համարյա ամենուր սարքելու տակ է, դու ցարի գետու, ջորդի գետու, փետիած է, դա անհրաժեշտ է, ճիշտ է, հելը մինչև հիմա մեզ չեն հանձնել, ինչ որ տակ ունեմ ծայակա աֆորմությունելու, դեղ հակ կա, ինչ որ կա, բայց տալու են, բացի դրանից հետո միատ էլ պետի ստանանք, մեկ էլ հավրատ տոլնանոց աղբի ամանը,
ուրնյա։ Իպեր մենք պիտի ապսպեջ տենենք և գեղերին, ունակ կանձային, փոգային, սատղային, վարիզունան, ճիգրաշեն, խանչելին, որոնք որ տրասին վրան են։ Անհրաժեշտության դեպքում, եթե կարիք է լի, նաև մյուս կեղերը։ Պրոբլեմ չի լի կարուն է, բայց ծմերը եթե ճանապարհները բաց եղավ, էլի պրոբլեմ չի լի։ Իսկ վարորդներ պարոնենց ապրանումներ պատրաստված վարորդներ, որ կաղողան տեխնիկան ոգտաց։ Վարորդը, մեր վարորդը շատ լավ կագիգ է, կագոն, շատ լավ, նախ ամենարաջ մարդ պիտի լի, եդև ինչ սպեճալիստ կուզել լի, իրեք տարե տանջվիկ է մեկենայի վրա, ինքն է ձերքովը սարքել է, արդեն շարքիստուս էլ է, ենենք իհարկե սպսատ կենենք, մենք որովհետև պանպետ չկա, ենքան վրան ծախս կենենք, որ ապշե տեղավորվի անհնար է։ Մյուսն էլ պերետի վիդուշի է, առաջնայ հետևն է քաշողին, ծմերվա լավ հարմար մեկենա է, հետը կարեկավ մելավ էլ է մարդում գունակ տաղիմ, նայենք, են ժամանակ այդնե հայտնի գենեք։ Բնակիչներն արդեն սովոր են նրան, որ ամեն առավոտ աղպատարը պետք է շրջի բոլոր անկյուններում ու աղպից մաքրի քաղաքը։ Կոմունաց առայության աշխատողները դա գիտեն ու իրենց գործը լավ են կատարում, դրան նույնիսկ իսասարկ մեքենայով աշխատելը չի խանգարում, իսկ այսուհետ հավատաց եք շրջանի մաքրության աշխատողներն ու ծառայության պետը առավել խստորեն են հետևելու։ 1885 թվականի փետրվարի 9-ին Նինոց Մինդայի Գանձագյուղում Տեր Սուքյասի ընտանիքում ծնվեց Վահան անունով մի տղա, որը եւ դարձավ ոչ միայն գյուղի եւ շրջանի, այլեւ ողջ հայ ազգի հպարտությունը։ Վահան Տերյանի գրական գործնեությունը մեծ ժառանգություն թողեց հայ ազգի գալիք սերնդին։ Ինչպես ամեն տարի այսօրս, այս տարի էլ բազմամարդ է Նինոց Մինդայի մշակույթի պալատի բակում, որտեղ տեղադրված է մեծանուն բանաստեղծ ու հասարակական գործիչ Վահան Տերյանի կիսանդրին։ Պատճառը ակնհայտ էր, փետրվարի 9-ին Տերյանի ծննդյան օրն է, նրանում է 132 ամյակը։ Այս առիթով այստեղ էին հավաքվել նրա ազգակիցները, բարեկամները և հասարակության ներկայացուցիչները, ովքեր ծաղիկներ դնելով հարգանքի տուրք մատուցեցին մեծ ընկերոջի հիշատակին։ Երբ կհոգնես, կգազազես աշխարից, դարձիր ինձ մոտ, վերադարձիր դու նորից, ծավացիր դես,
միայն քեզ նավ է շնչել, չի կամենալ նավերստին քեզ տանջել։ Եթե բախտն ու վայելքները քեզ ժպտեն, օտար մարդիկ քեզ սիրաբար ողջույն տան, գուցե ես լամ բախտիդ համար իմ անգին, սակայն դարձիր, վերադարձիր դու կրկին, եթե հեռվում ճակատագիրն անհոգի, սիրտդ մատնե անկարեկից տանջանքի, օհ, գիտեցիր, իմ հոգին էլ կցավի անմխիթար մորմոքումից քո ցավի։ Այս շաբաթ շրջանի մշակութային կյանքում իրենց ներդրումն ունեցան երաժշտական դպրոցի սաները։ Կազմակերպված միջոցառման ընթացքում դպրոցի մանկավարժներն իրականացրեցին ամփոփիչ լսումներ, իսկ երեխաները հանդես եկան գեղեցիկ կատարումներով և նվագեցին տարբեր կոմպոզիտորների կատարումներ։ Ամեն տարեվերջ կամ տարեսկզբին Նինոց Մինդայի երաժշտական դպրոցը անցկացնում է աշխատանքային հաշվետվության լսումներ, որին մասնակցում են դպրոցի բոլոր դասարանների աշակերտները, ովքեր կատարում են այն ստեղծագործությունները, որոնք անցել են ուսումնական տարվա ընթացքում։ Նախ և առաջ աշակերտները հանդես եկան նվագային ստեղծագործությամբ, որտեղ ներկայացրեցին հայ, վրացի և այլ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Thank you.
Նվագային կատարումներից հետո իրենց տարվա ամփոփիչ աշխատանքը ներկայացրեցին վոկալի խմբի երեխաները։ Նրանց մասին կարելի է անվերջ խոսել, քանի որ այս խմբի աշակերտները իրենց ձայնային հզորության ուտելյալներով առաջնային են ոչ միայն դպրոցում ու շրջանում, այլ նաև Վրաստանի ու Հայաստանի մասշտաբով։ Շաբաթ եկեղեցում երիտասարդների ամենասիրված տոնն է։ Փետրվարի 11-ին նշվում է Սուրբ Սարգիսը, որի կապակցությամբ է Լինոս Մինդայ Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնի սաները իրեն ձեռքերով պատրաստեցին աղի բլիթներ շրջանի երիտասարդների համար։ Ըստ ավանդության, երբ Աստվածապաշտ Սարգիս զորավարը հրաժարվեց զոհեր մատուցել կուրքերին, մոլեգնած կրապաշտները սպանեցին նրան, նրա որդի Մարտիրոսին և 14 հավատարիմ զինվորներին։ Կյանքի վերջին վայրկյաններին զորավարը խնդրեց Աստծուն, որ իր անունը հիշատակող երիտասարդների իղձերը կատարի, և հրաշք կատարվեց։ Երկնքից մի հրեշտակ իջավ և լույսով ողողեց Սուրբի մարմինը։ Ավանդության համաձայն աղջիկներն ու տղաները Սուրբ Սարգսի տոնի նախորեին ուրբաթ երեկոյան աղի բլիթ են ուտում և խնդրում են Սուրբի բարեխոսությունը, որ նրա օգնությամբ երազում տեսնեն իրենց ապագա կողակցին։ Նինոց Մինդայը Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնի սաներն են պատրաստում են սիրո և երիտասարդների բարեխոս Սուրբ Սարգսի տոնին։ Աղաբլիթներ ընդխում, որպեսզի զորավարի անունը կրող Նինոց Մինդայի հայ առաքելական եկեղեցում նրանք բաժանվեն երիտասարդներին։ Սուրբ Սարգսի տոնն ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով, աղոթքներով, այլև ժողովրդական սովորույթներով։ Ավանդույթի համաձայն տոնին նախորդող գիշեր երիտասարդները փոխինձով մատուցարան են դնում տանիքին կամ պատշգամբին ու սպասում են, որ Սուրբ Սարգիսը պետք է հրեշտակների ուղեկցությամբ անցնի և մատուցարանի ալյուրի կամ փոխինձի մեջ թողնի սպիտակ ձիու պայտի հետքը, և առավոտյան եթե տեսնում են այդ հետքը, նշանակում է, որ այդ տարի կիրականանա հավատացյալի երազանքը։ Աղաբլիթ ուտելը ևս տոնի կարևոր սովորույթներից է։ Ըստ ավանդույթի երիտասարդներն աղաբլիթ ուտելով երազում կտեսնեն մեկին, ով իրեն ջուր կտա։ Երիտասարդին ջուր բերող այդ աղջիկը կամ տղան նրա ճակատագիրն է, նրա ապագա հարսնացում կամ փեսացում։ Այս պահին Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնում մենք պատրաստում ենք աղի բլիթներ նվիրված Սուրբ Սարգիս տոնի առիթով։ Շատ լավ են ընթանում աշխատանքները, արդեն վերջացրել ենք պատրաստում, հիմա անցել ենք ձևավորման աշխատանքներին։ Հիմնականում շատ քանակությամբ աղ ենք օգտագործել, քանի որ ավանդույթն է այդպիսին, որ երիտասարդները ուտեն և իրենց երազում տեսնեն այն մարդուն, ով իր կյանքի երկրորդ կեսն է։ Երիտասարդներին նախ առաջին ցանկանում եմ երջանկություն ու որ այս աղի բլիթ ուտելով իրենց երազում տեսնեն այն տղային կամ աղջկան, ում մասին երազում են։ Okay.
Սուրբ Սարգիսը հայոց մեջ ամենասիրված սրբերից է եւ պատահական չէ, որ Մեսրոպ Մաշտոց վարդապետը նրա մասունները բերում է ուշի եւ տեղում կառուցում Երանելու անունը կրող եկեղեցի։ Տոնիորը Սուրբ Սարգիս զորավարի անունը կրող եկեղեցներում մատուցում է Սուրբ Պատարագ, որից հետո կատարվում է երիտասարդների օրհնության կարգ։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, հետևեք մեր լուրերին, մնացեք մեզ հետ։